դուք դիտում եք սիվիլնե թե բարև ձեզ եթերում լրազումն է եւ ինչպես միշտ մենք կանդրադառնանք օրվա տեղեկատվական հոսքին եւ այդ տեղեկատվական հոսքից բնականաբար մենք առանձնացրել ենք ուշագրավ իրադարձություններ եւ այսօր նաեւ որոշումները նշեմ որ այսօր տեղի ունեցել կառավարության նիստ եւ այդ նիստի օրակարգից առանձնացրել ենք երկու կարևոր որոշում առաջինը այն որ կառավարությունը հաստատել է Հայաստանի Հանրապետության դեսպանատան բացումը Վատիկանում այդպիսի մի որոշում, իսկ երկրորդը, որ Աշոտ Եզերյանից հետո Շիրակի մարզում մարզպետի պաշտոնը զբաղեցնելու է ազգային ավանդական ծառայության պետի տեղակալ Ֆելիքս Ցոլակյանը։ Երրորդ իրադարձությունը, որի մասին մենք կզրուցենք, դա Ռաֆի Հովանեսյանի հանրահավաքների շքերթն է կրկին Հայաստանի հյուսիսային մարզերում, թե ինչու Ռաֆի Հովանեսյանը երկրորդ անգամ կրկին այցելում է մարզեր, կրկին հանրահավաքներ է անում, ի դեպ Գյումրի հանրահավաքը բավականին տպավորիչ էր դատելով տեսանյութերից եւ ֆոտոներից։ Եվ այս հարցերի եւ խնդիրների շուրջ ես կզրուցեմ իմ գործընկերներ Մարատի Ավրումյանի եւ Կարեն Հարությունյանի հետ։ Երևի Կարեն, սկսենք քեզանից, Վատիկանում կարծես թե այլևս ունենալու ենք Հայաստանի Հանրապետության դեսպանատուն։ Իդեպ նշեմ, որ մամուլում շրջանառվում է նաև, որ այդ դեսպանի, առաջին դեսպանի պատվավոր պաշտոնը, եթե կարելի է պատվավոր համարել, զբաղեցնելու է Սերժ Սարգսյանի փեսա Միքայել Մինասյանը։ Նախ կուզենայի անդրադառնալ այդ դեսպանատան բացման կարևորության խնդրին։ Պետք էր մեզ դեսպանատուն Վատիկանում, եթե ունենք դեսպանատուն Հռոմում։ Հարցադրումը ճիշտ է, իհարկե, որ Վատիկանում դիվանագիտական ներկայացուցիչ լինելը պատվավոր է, իհարկե պատվավոր է, կասկածից վերև որ պատվավոր չէ, իհարկե պատվավոր է, որ Հռոմի կաթոլիկ եկեղեցու հետ մենք պետք է աշխատենք եւ պետական մակարդակով եւ եկեղեցու մակարդակով, հայ առաքելական եկեղեցու եւ կիլիկիո հայկական եկեղեցու հարթության մակարդակով, իհարկե, իհարկե պետք է, բայց մենք նաեւ պետություն ենք, որը որ աշխարհի տարբեր երկրներում ունի դիվանագիտական ներկայացուցիչություններ, դիվանագիտական խնդիրներ ունի լուծելու եւ կարծենք, թե չափից ավելի մեծ շռայլություն է թվում ունենալ երկու դիվանագիտական ներկայացուցիչ մի երկրում, որտեղ ավելի մի քաղաքում, որտեղ որ փաստորեն մի հոգին կարող է, այո, մի նույն քաղաքի մեջ է Վատիկան պետությունը, չգիտեմ, ես չեմ կարող ասել, թե որն է այդ որոշման նպատակահարմարությունը, բայց որ Հռոմի դեսպանը մեր լիովին կարող է նաև կատարել այդ գործը, երբ որ ընդամենը մի քանի կիլոմետրի վրա է այդ, այսպես ասենք, պետությունը, այն դեպքում, երբ որ մենք ունենք շատ դեսպաններ, որոնք կումուլյացիայի սկզբունքով դիվանագիտության մեջ այդպիսի տերմին կա, երբ որ մի երկրում նշանակված է դեսպանը, բայց մի քանի երկիր է ծածկում, ունենք նաև դեսպաններ, որոնք որ որևէ երկրում ենթադրենք դեսպան են նշանակված, բայց նստավայրը Երևանում է, որտեղ հնարավորություն չունենք, հիմա իրոք հարց է առաջանում, թե արդյոք մեզ պետք էր ունենալ նույն քաղաքում երկու դեսպան, այն դեպքում, երբ որ շատ դեպքերում մենք պարզապես մենք չենք կարողանում որպես պետություն թույլ տալ այդ շռայլությունը ունենալ դեսպանություն։ Կարեմ, մեկ հատկանշական փաստ հիշեցի ես, երբ Գուրգեն Մարգարյանը Հունգարիային նշում են, դե մեր պետությունը այդքան ֆինանսական միջոցներ չունի շռայլություն իրեն թույլ տալ Հունգարիայի դեսպանատուն բացել ու ռեսուրսներ են եւ այլն եւ այլն, եւ տեղի ունեցավ այն, ինչ տեղի ունեցավ, Ռավին Սաֆարովը այժմ Բաքվում է, եւ որևէ հետեւություն չքաղելով այդ ամեն ինչից, մենք ասենք դեսպանատուն ենք բացում Վատիկանում։ Շատ ճիշտ նկատառում է, մանավանդ որ եթե հիշենք, երբ որ Ռամիլ Սաֆարովին արտահանձնեցին Ադրբեջանին, այդ ժամանակ մեր արտգործնախարարը
խաղ օվկիանոսյան турնեի էր մեկնել Նոր Զելանդիա եւ այլն, ասենք Վիետնամ, չեմ հիշում, բայց մոտարպես այս կարգի բաներ, որ ռեալ հարց է առաջանում, երբ որ նման իրադարձում է տեղի ունում, որովհետեւ խնդիրը այնքան Սաֆարովը չէ, խնդիրն այն է, որ Սաֆարովի դեպքից հետո բանակցային գործընթաց փաստացի փակողում է։ Մինչև այդ էլ իհարկե արդեն տես որևէ տեսանելի առաջընթաց, ոչ միայն առաջընթաց չկար, այլ վստահության մակարդակը էականորեն ընկած էր։ Սաֆարովի դեպքից հետո ընդհանրապես առնվազն հայ դիվանագիտությունը պետք է կանխեր դա բանակցային գործընթացը ավելի բարձր մակարդակի վրա պահելու համար։ Եվ իհարկե Սաֆարովի դեպքից հետո դա լավ կարող էր շահարկվել մեր կողմից, քարտ դառնար մեր ցեղքի, բայց իհարկե հարցի ծրագին շեղվեցինք։ Հա, դե հիմա տպավորությունը, որ արտգործ նախարարությունը այսպես թանգարժեք կրուիզներ է կազմակերպում այստեղի հայտնի մարդկանց համար, տես բան նշանակելու տեսքով, կարծես թե… Չգիտեմ, չեմ կարող ասել, բայց կարծեք թե պրիորիտետները ինչ սկզբունքով են սահմանվում, հասկանալի չէ։ Հասկանալի է, և երկրորդ հարցին մի փոքր ես անդրադառնամ, խոսքը վերաբերում է Շիրակի մարզպետի փոփոխությանը, կրկին կառավարության որոշում էր, տարօրինակ զուգատիպության… Գեներալին փոխարինեցին գեներալով։ Ահա, չէ, այստեղ չի նրան կոնկրետ նշենք, գեներալ… Մայոր Աշոտ Գիզիրյանը փոխարինվեց գեներալ լեյտենանտ Ֆելիքս Ցոլակյանով, եւ եթե ոստիկանության ներկայացուցիչը Աշոտ Գիզիրյանը, ապա Ֆելիքս Ցոլակյանը արդեն ազգային անվտանգության ծառայության ներկայացուցիչ, այսինքն միջին բարձրացնում են եւ ոստիկանին փոխարինում են, ասես եթե այդպես գրեյ կարտայտվենք, ազգային անվտանգության ծառայության… Գյումրեցիներն ինչպես են արձագանքում, ինքդ գյումրեցի ես… Գյումրեցիները չեմ կարծում, որ որևէ այսպես խանդավառությամբ կամ ծափահարություններով դիմավորեն Ֆելիքս Ցոլակյանին, կամ չգիտեմ, որովհետև այստեղ մարզպետի խնդիր չի, այստեղ պետական կառավարման խնդիր է, ամենալավ կառավարիչին, նույնիսկ եթե նշանակեն Շիրակի մարզպետ, այդ մարդը այնտեղ որևէ խնդիր չի կարողանում լուծել, եթե ասենք իրեն չորջեն բդեշխի լիազորություններով, մարդկանց գնդակ հարելու, չգիտեմ, դիկտատուրա հաստատելու լիազորություններով չուղարկեն այնտեղ, այստեղ խնդիրը ոչ թե մարզպետներն ու քաղաքապետներն են, այլ հենց կառավարությունը, կենտրոնական իշխանությունները, որոնք այս տարիների ընթացքում մատը մատին չեն տվել Շիրակի մարզում սոցիալ-տնտեսական իրավիճակը բարելավելու, դեղ մարդկանց համար նորմալ ապրելու պայմաններ ստեղծելու համար։ Հիմա X-ին փոխարինում ես Y-ով, այնտեղ խնդիրը մնում է նույնը։ Ինչպես չհաջողվեց Սերժ Սարգսյանի 10%-ներ խփել փետրվարի 18-ին Շիրակի մարզում, այդպես էլ չի հաջողվի 2018-ին որևէ մեկին, եթե նա վարվի նույն ձև, ինչպես վարվել են այս իշխանությունները կամ նախկին իշխանությունները։ Այս պարագայում ես կարծում եմ, որ այստեղ ֆունդամենտալ փոփոխության անհրաժեշտություն կա մոտեցումների, որ պետք է իրոք սկսվի հանրապետության ապակենտրոնացման այսպես մի գործընթաց, և այս մուտացիան հանրապետության, երբ գլուխը անհամեմատ մեծանում է մարմնի համեմատ, պետք է բուժվի ինչ-որ մի կեր, և այդ բուժումը երևի սկսեն այն մարզերից, որտեղ սոցիալ-տնտեսական շատ ահավոր իրավիճակ է տիրում։ Երևի այս մասով այսքան է, և մարդ այսօր Ռաֆի Հովանեսյանը Գյումրիում էր, էլի նշեմ, և այնտեղ բազմահազարանոց հանրահավաք կազմակերպեց, բավականին տպավորիչ, օրինակ ես, մեկը ես չէի սպասում, որ կարող է երկրորդ անգամ Գյումրին նույնքան մարդ հավաքել, ինչքան առաջին անգամ, այսինքն այս համաժողովրդական դժգոհության ալիքը կարծես թե այդքան էլ մարելու միտումներ ցույց չի տալիս, ինչ ես կարծում, ինչ է կատարվում։ Տերենինք, երբ նոր խոսում էր ապակենտրոնացման մասին, կառավարման համակարգի ապակենտրոնացման մասին ու արդյունավետության մասին, հետաքրքիր է, որ Ռաֆի Հովանեսյանը այդ ապակենտրոնացման գաղափարը շարժման տեսքով, այս բողոքի ալիքի տեսքով
տարածում է մարզերում եւ փորձում է այս ալիքի մեջ ներառել նաեւ մարզային բնակչությունը ու իմ կարծիքով փորձում է ձևավորել մի միտում, որ Հայաստանի ճակատագիրը թեև որոշվում է այս պահին ազատության հրապարակում, հա, բայց ազատության հրապարակում չեմ որոշում միայն երևանցները, չի որոշում միայն Երևանը, ամբողջ գործընթացներին քաղաքական հա մասնակից են նաև ամբողջ այս ժողովուրդը, հա, ներառյալ նաև մարզերում ու գյուղերում ու մնացած մյուս քաղաքներում։ Կոպիտ ասած, Հայաստանը Երևանը չի, Երևանը Հայաստանը չի, թեև ճակատագիրը կրկնում եմ ազատության հրապարակում են։ Այսինքն Ռաֆի Հովանեսյան այդ ապակենտրոնացումը գործնականում արդեն սկսել է միայն Երևանը, չէ՞։ Գործողության մեջ դնել, էլի, ապակենտրոնացման։ Բայց Ռաֆի Հովանեսյանի այս, չասեմ Ռաֆի Հովանեսյանի շարժման, այլ ընդհանրապես ընտրություններից հետո այս բողոքի ալիքը մեկ անգամ ևս երևի կրկնվեմ, կարծես թե այդքան լուրջ մարելու միտումներ ցույց չի տալիս, այս մարզային հանրահավաքների դիտարկման բանով եմ ասում, ինչ ես կարծում, ինչքան կարելի է պահել, ինչ է հնարավոր, ինչպեսի հնարավոր զարգացումներ կան։ Ինչքան էլ մեծ է գայթակղությունը շարժումը 2013-ի շարժումը, այս փետրվարյան շարժումը համատել 2008-ի հետ, որտեվ հիշողությունը ժողովրդական կոպիտ ասած կարճը, հա, նայեք, դա փորձում ենք համեմատել, իմ մոտ այնպիսի տպավորությունը, որ այս շարժումը ցկտում է տևականության, անընդհատ փոքր ցնցումների տեսքով։ Ինչքան կկարողանա կամ կհաջողվի պահպանել այդ ազդեցությունը ցնցումների, դժվար է այս պահին ինչ-որ կանխատեսել կամ խոսել դրա մասին։ Կարևորը, ամենակարևորը ինձ թվում է այս պահին տևողությունն է, այսինքն պերմանենտ պայթուններ, պերմանենտ փոքր կամ մեծ կախված հենց աջակիցների, հա, Կապանում մեծ, Գյումրիում մեծ, Վանաձորում մեծ, Սպիտակում, Ապարանում մի փոքր ավելի քիչ, հա, գլխավորը ցնցումների ալիքը։ Երևի թե իշխանությունները հենց այս հանգամանքից են սկսել միարտանանալ եւ զգացվում է, որ իշխանական քարոզչյան մեքենան ուղղակի օրեն աշխատում է Ռաֆի Հովանեսյանի հետ գործողությունները եւ անձամբ իրեն վարկապեկելու համար կամ իր համակիրներին։ Այդպիսի տպավորություն է ստացվում։ Երբ սկսվում էր փետրվարի 18-ից 19-ից հետո այս ամենը, տպավորություն կար, կոնեի մոտ տպավորություն կար, որ հստակ չի, կոնկրետ նպատակներ չկան, թիրախներ չկան, բոլորը պահանջում էին ինչ-որ կոնկրետ լոզունգներ, որպիսի հնչեն հրապարակիցը, հրապարակից այդ լոզունգները բարբերաբար հնչեցվում էին, բայց ոչ Ռաֆի Հովանեսյանի կողմից, ու այս ամենը թողնում էր իռացիոնալ շարժման տպավորություն, իռացիոնալ այն առումով, ինչին ասենք մենք, մեզանից շատերը վարժվել էր, եմ կրկնում, համեմատությամբ 2008-ին։ Սև, սպիտակ գնում ենք այս հա, հստակ թիրախներ կան, խփում ենք թիրախներին, ինչ ենք խփում թիրախներին, հա, հստակ լոզուններ կան, մաքրում ենք ավգյանախորները, չենք մաքրում ավգյանախորները։ Այս պայմաններում ելեմ կրկնում, դրա հետ համեմատությամբ ինչ-որ իռացիոնալ բան է կատարվում, բայց հազիվ թե այս ամեն ինչը ռացիոնալ լինի։ Այդ եթերում խոսակցությունից առաջ ավգյանախորների հետ կապված հետաքրքիր համեմատություն արեցիր ավգյանախորների իմաստը 2008 թվականի ընթացքում, հա, ձևավորվեցին մի շարք միֆեր, հա, ձևավորվեցին հստակ կլիշեներ կամ գաղափարներ, հա, դրանցից մեկը ավգյանախորների մաքրումներ, եթե հունական դիցաբանությունից են գալիս, հա, խոսքը Հերկուլեսի ծխվանքների մասին էր, իրականում ավգյանախորները Հերկուլեսը չի մաքրում, Հերկուլեսը օգնել է, որպիսի այդ ախորները մաքրվեն, հա, բացել է կետերը եւ կետերի ջուրը քշել դարել է այդ ախորներում հավաքված կեղտը։ Այսինքն գործողությունները միգուցե պետք էր ակնկալել ժողովրդից, հա, ժողովրդի համար տրվում էր հնարավորություն եւ ժողովուրդը ինքն էր փորձում լուծել այդ խնդիրները, եւ
2008-ին բազմիցս նշվել էր, որ Լևոն Տեր-Պետրոսյանը գործիքը, որը հնարավոր է կամ պետք է կամ ցանկալի է օգտագործել։ Այսինքն այս բառակամ ստացվում է, որ գործիքը ժողովուրդն է ավելի շատ։ Եթե Հերակլեսի դերում, եթե պատկերավոր ասած պատկերացնում էին Լևոն Տեր-Պետրոսյանը, բայց իրականում ջուրն է մաքրել Լևոն Տեր-Պետրոսյանը օգնել, այստեղ գործիք ասվածը կարելի է համեմատական լինել բնականաբար։ Այսինքն պետք է վերացնել այն խոչընդոտները, որոնք ժողովրդին հնարավորություն կտան մաքրել ավգյանախորները։ Տերենիկ, ինձ թվում է, որ և 2008-ի, և 2013-ի այս ալիքի հիմնական ձեռքբերումը գիտակցության բարձրացումն է, ժողովրդի գիտակցումը, մեզանից յուրաքանչյուրի գիտակցումը, որ մեզանից յուրաքանչյուրի առարկա գործը ինչ-որ կարևոր նշանակություն ունի, ու պետք չի սպասել անընդհատ առաջնորդների, հա, որոնք կգան, առաջնորդեն ու ուղքեր կստեղծելու խնդիրներ, այստեղ որը հստակ պետք է վերացնենք, որովհետև կուրքերը միշտ անում են այն, ինչ չեր սպասում ժողովուրդը, Կարեն, դու բավականին հոռետեսական ես տրամադրված այս առումով, դա անուրդելի օպտիմիստ եմ միշտ։ Ինձ թվում է հիմա կուսակցությունները, քաղաքական ուժերը պայքարը շարունակելով մառատի ասած պերմանենտ ցնցումների դաշտում նաև հավելյալ աշխատելու են Երևանի ավականու ընտրություններում ռևանշ վերցնելու ուղղությամբ, նախագահական ընտրությունների, որովհետև նայեք, ոչ միայն ժառանգությունն է հարված ստացած կուսակցությունը, հարված ստացած քաղաքական ուժը, որը փաստորեն հայտարարում է, որ հաղթել է ընտրություններում, եւ գուցե հասարակության մեծ մասին կալմամբ էլ դա այդպես է, չեմ ուզում շատ ավելի խիստ արտահայտություններ հնչեցնել, նույն վիճակում նաև բարգավաճ Հայաստանն է, եթե նայում ենք իրողություններին, որը որին հաջորդեց, ապա գալիս ենք այն եզրահանգման, որ բարգավաճ Հայաստանին վերջին հաշվով ստիպեցին, որ չգնա սեփական թեկնածուով, չառաջադրի, այո, հիմա ասենք բարգավաճ Հայաստանի համար էլ ռևանշի հնարավորությունն է, ժառանգության համար էլ է, Հոյդայի համար ոչ միայն ռևանշի խնդիր այդքան էլ երևի, չգիտեմ, այսինքն այդ կուսակցությունը ավելի շատ ռեանիմացիայի հնարավորություն, հա, վերակենտրոնացման, որովհետև վերջին հաշվով դաշնակցությունը այդքան ավանդական ուժ գաղափարախոսություն ունեցող եզակի ուժերից մեկը Հայաստանում հազիվ կարողանում է խորհրդարան անցնել, իհարկե դաշնակցության համար էլ լուրջ մարտահրավեր կա, որ նա պետք է հաղթահարի առաջիկա ընտրությունը։ Այսինքն բոլոր ուժերը հիմա շահագրգռվածություն ունեն, այսպես կոպիտ ասած ճակերտների մեջ հակահարված տալու իշխանության, կարող են խանգարել, նայեք, եթե վերցնենք 4 հիմնական ուժերին հակաիշխանական դաշտում, ամբիցիաները լուրջ կարող են խանգարել, որովհետև նայեք, Ռաֆի Հովհաննիսյանը իրեն համարում է ընտրված նախագահ, եւ ոչ միայն ինքն է այդպես համարում, առնվազն ընտրությունների պաշտոնական արդյունքներով 37% քվե է հավաքել, բարգավաճ Հայաստանը համարում է, որ ինքը խորհրդարանում երկրորդ ամենամեծ ուժն է, Հայազգային կոնգրեսը ամենամեծ Լևոն Տեր-Պետրոսյանի առանձնապես մեծ համակրանքով չի վերաբերվում ոչ Ռաֆի Հովհաննիսյանին, ոչ դաշնակցության, այսինքն կան նաև անձնական գործոններ այս ամեն ինչի մեջ։ Կարեն, ասում են Սատանան թաքնված է մանրուքներում, եւ այդ մանրուքները կարող է շատ այսպես խնդիրների ուղղակի թույլ չտալ իրենց լուծումները գտնել, քո ասած ամբիցիաները, չգիտեմ, անձնական կուսակցական շահերը, պետք է այդ ամեն ինչից վեր կանգնել եւ հաշվի առնել, որ եթե Երևանում իսկապես դուք ուզում եք հաղթանակ տանել, պետք է այդ ամեն ինչը համարեք երկրորդական, եւ մի շատ կարեւոր հանգամանք էլ կա, իմ կարծիքով Տարո Մարգարյանը շատ ավելի դրական ընկալում ունի երևանցիների մեջ, ընդհանրապես հանրության մեջ, քան Սերժ Սարգսյանը հանրապետ, կա այդպիսի բան, որտեղ Տարո Մարգարյանը
Շնորհակալություն զրույցի համար մենք ավարտենք նշեմ որ օրվա տեղեկատվական հոսքից առանձնացված մի շարք խնդիրների հետ կապված այսօր խոսում ենք Մարատի Ավրումյանի եւ Կարեն Հարությունյանի հետ ցտեսություն